Bara George. Ով եթերը կենթանիա նայում, կներեք այսօր ժամի համար բազում հանդիպումների Բարի երեկո, միացեք, խնդրում եմ, տարածեք, շատ կարևոր եթեր ենք անում։ Խոսեմ արդեն մի փոքր էմոցիոնալ ֆոնը ընկել է, սառը դատողություններ, ինֆորմացիաներ, զրույցներ, կփորձեմ իմ տեսակետը ամփոփել։ Բարև ժողովուրդ ջան, ուզում եմ այս եթերը լսեն նրանք, ովքեր անվեհապահորեն վստահում էին վարչապետին։ Խնդրում եմ, տարածեք եւ լսեք։ Խնդրում եմ, փորձելու եմ ձեզ չվիրավորել, եթե վիրավորեմ, իմացեք տեղին եմ վիրավորում, բայց դուք լսեք։ Դուք լսեք անվեհապահորեն վարչապետին վստահողներ։ Լսեք, խնդրում եմ, նրանք, ովքեր չէին հավատում եւ մինչեւ հիմա գուցե չեն հավատում, բայց շարանը ապացուցում է, որ Նիկոլ Փաշինյանը ընդամենը Սերժ Սարգսյանի դերածոնն է։ Հիմա եկեք շատ լավ հասկանանք, որ պլանը, հողերի հանձման պլանը չի փոխվել ի վեր 20 տարի ի վեր, ոնց մշակվել է Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից և փորձում էր կանխվել Վազգեն Սարգսյանի կողմից, այնուհետև պարբերաբար ակնարկվել է Ռոբերտ Քոչարյանի կողմից, Սերժ Սարգսյանի և ի վերջո Սերժ Սարգսյանը չկարողանալ այն իրագործել, գեղեցիկ ձև դա հանձնեց Նիկոլին այս առաջադրանքը։ Փորձում ենք, չէ՞, դա հասկանալ։ Ես դա բազմիցս ասել եմ շարունակաբար, որ եւ Արցախի ընտրություններից հետո, Արցախի ընտրությունների ընթացքում ես բարձրաձայնել եմ, որ Արայիկ Հարությունյանը դա նույն Սերժի կլանի, Ռոբերտի կլանի շարունակությունն է։ Արայիկ Հարությունյանը ոչնչով չէր տարբերվում Բաքո Սահակյանից, Սամվել Բաբայանից, Վիտո Բալասանյանից եւ մնացածից։ Շնորհակալություն, արդեն բավականի մարդ է, ուրեմն։ Ինչ է արել Միքայելը, երբ որ նկատել է բոլոր թևությունները ֆրոնտում։ Բարձրաձայնել է։ Ինչ է արել հանրությունը եւ ինչ են արել իշխանությունները։ Իշխանությունները տուգանել են Միքայելին, իսկ հանրությունը քննադատեց այդ քայլը։ Ինչ են անում այսօր իշխանությունները։ Իշխանությունները կրկնում են այն, ինչ Միքայելը ասում էր պատերազմի 15-րդ օրը, մեղադրելով այն զինվորականներին, այն ստորաբաժանումները, որոնք փախուստի են, մեղադրելով այն կամավորներին, որոնք փախուստի են ենթարկվում, այսօր իշխանությունները փորձում են իրենց մեղքը բարդել հասարակ մարդկանց վրա։ Նրանք փորձում են իրենց մեղքը բարդել ժողովրդի վրա։ Ժողովուրդ ջան, դուք ինչպես աղքատ էիք ուղեղով, ինչպես անբան էիք, երբ չէիք ուզում աշխատել, դիվանին վերընգած էիք, այդպես էլ նույն ձևի դուք չեք սիրում ձեր հայրենիքը, երբ չէիք ուզում կռվել դրա համար։ Այս թեզերը ձեզ անընդհատ սրսկվել են, այս թեզերը անընդհատ ուզեցել են մտցնել մեր ժողովրդի բանականության մեջ, դաստիարակել են սերունդեր, մենք անբան ենք, մենք անխելք ենք, մենք վախկոտ ենք։ Դա հանցավոր իշխանությունների գեղեցիկ տակտիկական, երևի մի գրքում կարդացել եմ, որ կարելի է տենց իշխել և տենց իրագործել են։ Հիմա խնդրում եմ բոլոր նիկոլականներին շատ լուրջ հասկանալ, որ Նիկոլը գործել է պետական դավաճանություն, ստորագրել փաստաթուղթ, որով հանձնվում են հողեր, վարչապետը միանձնյա իրավունք չուներ, ստորագրել է, չի ստորագրել, փորձում եք արդարացնել, մարդը բառացի ասում, այո, ես ստորագրել եմ, որտեղ այլ ելք չկար։ Դա կերակրում են մեզ մի քանի օր շարունակ, մենք պատրաստ ենք ցավոտ փողզիչումների, մենք ցույց տվեցինք սա, նա ասեց, դե ուրեմն պիտի կռվենք, բայց չստեղծեց այն պայմանները, որում հայ զինվորը կգնա հասնի ֆրոնտ և կկռվի, չտվեց այն զենքը, որով մենք կարող էինք կռվել և հաղթել։ Դրանում կա բազում փաստեր,
Bazum tăgane rima barca zainu me vor aio, nerang patraste ingenalu, baiz nerang ce intanum. Bolorul ce vor impes, e vim în kelderi pe scarogain, nestal se pacam mechinan, e vgenal arașnagit. Savok sorti bolorul ce naidze, ait pes, șatere, orenki, carolinov, ies orenk ce mhargum, vor vedea, ai nu orenk nere vor resolmez parta de vumen, stexvelen sericaneri, tagankneri, davacaneri comit. Հայրենիք պաշտպանելու համար ես պարտավոր չեմ օրենք պաշտպանել, ես պաշտպանում եմ իմ օրենքը, իմ երկիրը։ Եվ շատերին ասել են ոչ գնաց դիմի զինկոմիսարիատ, զինկոմիսարիատը կուղարկի քեզ, ես իմ ուժ, ես իմ երկը կանչեն քեզ կամ չեն կանչի, կհավաքեն մի տեղ, պետք լինի կգնաս կկրվես։ Փաստացի ձեզ ասում եմ, ես գտնվել եմ հանձնման օրը, այս ստորագրման օրը ես գտնվել եմ Ստեփանակերտում։ Ստեփանակերտում կային այլ զորամիավորումներ, որոնք իմանալով, որ Շուշիում գնում է պայքար, մենք գիտենք, որ Շուշիում մենք հաղթում ենք, թշնամին չի կարող ներխուժել Շուշի, սակայն այն շուխուրը ընկնելուց հետո, որ Շուշին հանձնվում է, որ Շուշին գրավվում է, մեր ստորաբաժանումը, որին կից էի ես այդ պահին, ես չեմ ենթարկվել ոչ մեկին, սակայն ես կից եմ եղել մի ստորաբաժանումը, որը չի ստացել հրաման գնալ Շուշի և օգնել տղաներին։ Հիմա հասկանում եք, որ Շուշիում, Ստեփանակերտում, Շուշի շրջակայքում, Ստեփանակերտում կային զորամիավորումներ, ջոկատներ, վաշտեր, որոնք կարող էին միանալ և Շուշին թույլ չտալ, որպեսզի ընդհանրապես մոտիկ գա թշնամին։ Դա պիտի լիներ պաշտպանության բանակի հրամանով։ Պաշտպանության բանակի հրաման չի եղել։ Ուրեմն, կարամ գամ ավելի առաջ և ձեզ պատմեմ են ինչ-որ մի անգամ պատմել եմ, թե ինչպես է հանձնվել Հադրութը։ Հադրութը հանձնվել է առանց մեկ կրակոցի։ Հադրութում չի եղել մենամարտ։ Հադրութի գունդը հսկայական քանակությամբ զինվորների ընդամենը տարհանվել է Հադրութից։ Եվ նույն Արայիկ Հարությունյանը, որ այսօր մի քիչ արդեն չգլխատվելու հետևանքով արդեն մի քիչ իրան շատ լավ ազգում, մեծամտորեն եկել է նաև Հադրութի առաջնագից, Հադրութը պատկերացնեք հանձնվում է, Արայիկ Հարությունյանը գալիս է վերևից Բարձունքից, որտեղ գտնվում են արդեն տարհանված զորքերը, և ուշադիր նայում էր, թե ոնց է այրվում Հադրութը։ Արայիկ Հարությունյանը հարցնում է զինվորներին, իսկ ինչու չեք գնում և չեք ազատում։ Ինչին զինվորները պատասխանում են, պարոն Հարությունյան, 20-30 հոգի ենք ստեղ, մնացածին կամազներով, ուռալներով հանեցին։ Եվ մի պարզ բան պիտի աներ Արայիկ Հարությունյանը, կանչ տար Ստեփանակերտից 300 զինվոր գալիս էր այդտեղ, և մենք Հադրութը վերցնում էինք։ Վստահորեն ձեզ ասում եմ, ցանկացած մարդով եղել է Հադրութում, ցանկացած զինվոր սպա կամավոր լյուբոյ մարդ կարա դա հաստատի, Հադրութում չեր մտա այն զորքը, որից մենք պետք է վախենայինք։ Եվ մենք չենք պաշտպանել Հադրութը, որովհետև հրամանատարությունը չի տվել այդ հրամանը, միայն կամավորները ինքնուրույն չեն կարող գործել, իսկ գլխավոր հրամանատարը Արցախի եկել է, տեսել է և չի հաստատել, որ այո, մենք կարող ենք օգնել Հադրութին։ Եկել առաջնագիծ մենակով վարորդի հետ, ես չէի պատկերացնում, որ մենք այդպես խիզախ նախագահ ունենք, բայց ենթադրում եմ, որ դա խիզախություն չէ, դա ընդամենը ինֆորմացիա էր, որ նա ուներ, ինքը եկել էր նայել, արդյոք մենք լավ ենք հանձնել Հադրութը, թե չէ, որտեղ 300 զինվոր ուղարկել Ստեփանակերտից, դա ընդամենը կես ժամվա 40 րոպեվա գործ էր, դա չի արվել։ Եվ Հադրութի ճեղքումը ճակատագրական էր այս պատերազմում, որովհետև Հադրութի միջոցով թշնամին անցել է և հասել է Շուշի։ Դե հիմա ինձ ասեք, ով է դավաճան, այն բանակը, որը որ պիտի ես ամեն ինչը կազմակերպեր, բանակի հրամանատարական կազմը չի կարեցել ղեկավարել Ջաբրայելի հսկայական զորքը և խիզախ տղաներին։ Հսկայական զոհեր ենք ունեցել Ջաբրայել, միայն և միայն տգետ և վախկոտ հրամանատարության պատճառով։
Te ai telemana dar ucine catarumer il vera da si ramana ies chem calogasel. Pe ce ne lang hosen? Ba chertai abar men cascanu men vor. Ai sa men escasvele. Galxavor telemana dar ucinez. Vor nai sor mega vor ne le pentrum. Channelo vir parta canuciunere mega vor ne le pentrel chicali. Usti tulte vei cascatel. Și ես համոզված եմ, կասկածեք արդեն նրանք, ովքեր վստահում էին անվերապահորեն, կասկածեք, որ ձեր վստահելի իշխանությունը դավաճան է. Հիմա գանք նրան, թե ինչու են նրանք դավաճան, որտեղ նրանք ծառայել են Սերժ Սարգսյանին, Արայիկ Հարությունյանը միշտ ծառայել է Սերժ Սարգսյանին, լինելով Բակո Սահակյանի պետնախարարը. 20 տարի լինելով Արցախի կառավարության անդամ եւ այս ընտրություններին թույլ տալ, որ Սամվել Բաբայանը գա դառնա անվտանգության խորհրդի նախագահ, թույլ տալ, որ Վիտալի Բալասանյանի կուսակցությունը լինի ազգային ժողովում, իսկ ազգասեր մեծագույն ռազմիկ Վահան Բադասյանը 7-րդ օրը պատերազմի վիրավորվի եւ խաղից դուրս գնա. Բադասյանի վիրավորվելու հաջորդ օրը Հադրութը սկսեց քանդվել, Հադրութի շրջանը սկսեց քանդվել. Դա ձեզ բացահայտ, ես կարող եմ վստահորեն ասել. Հիմա եկեք հասկանանք, ինչ ենք անում, ինչպես ենք դուրս գալի այս, ինչպես ենք դուրս գալի այս իրավիճակից. Հարցեր եք, տալի չեմ կարող բան անեմ, էլի կամ մարդիկ ախմախություններ են գրում. Արայիկ Հարությունյանը ծառայել է Նիկոլին, Նիկոլը ծառայել է Սերժին. Դա ընդամենը մի բանդա է, որը որ ծախեց մեր հայրենիքը. Նիկոլ Փաշինյանը մտավ էս ամեն ինչի մեջ հեղափոխություն անելու եւ հսկայական փողեր դիզելու համար. Եվ նա հիմա մաքուր դուրս կգա ձերպես հիմարների պատճառով, հիմա ինքը մաքուր դուրս կգա իրավիճակից. Մաքուր, ինքը կարդարանա տղաների զոհերով, արյամ, այս ամեն ինչով ինչ որ ինքը կատարեց, ինքը կարդարանա, որ ես չեմ մեղավոր, մեղավոր են սևերը, մեղավոր են փախնող զինվորները, մեղավոր է աշխարը, որ մեզ չեկավ չոքնեց, հասկանում եք, մեղավոր է Թուրքիան, որ օգնեց Ադրբեջանին, սա մեղավոր են, ինքը մեղավոր չի, ինքը կարդարանա, կմնա հեղափոխական հերոս ձեր համար, Եվ կհեռանա իր տեղը զիջելով նրանց, ում մենք մերժել ենք, որովհետև նրանց հետ կա այդ պայմանավորվածությունը։ Հիմա շատ լավ նայեք, այո, միտինգ են անում ռոբա սերժականները, թե սերժա ռոբականները, դուք դժգոհ եք, ես դժգոհ եմ, բայց դուք այլ ընտրակ չենք թողել։ Նիկոլ Փաշինյանը չի ստեղծել ուժեղ կուսակցություն, ոչ մեկը ԿՓ-ից այսօր ձայն չի հանում, չի հանել ամբողջ պատերազմի ընթացքում, Նիկոլ Փաշինյանը չի թողել ոչ մի օպոզիցիա ստեղծվի այս երկրում, Նիկոլ Փաշինյանը ձերպես ապուշների շնորհիվ խեղտել է ցանկացած բարձրաձայնումը, ցանկացած բանական խոսքը, եւ այսօր մենք չունենք այն խելացի մարդիկ, մարդկանց, ովքեր պետք է ժողովուրդ հանեն փողոց եւ ասեն սենս չի, սենս չի, եւ ովքեր որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո կարող են վերցնել իշխանությունը, դուք չեք թողել ուղղակի այդ մարդկանց, ու հիմա էլ չեք թողնում, դուք ուզում եք Նիկոլ Փաշինյանը մնա, կամ դուք ուզում եք, որ գա Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը, այ հիմա հանրությունը դուք բաժանել եք սև ու սպիտակի, ու չեք հասկանում, որ երկուսն էլ նույն խաղն են խաղում եւ երկուսն էլ կործանարար են, այնքան կործանարար, որ մենք հազարավոր արյուն թափեցինք, հազարավոր տղաների արյուն, լավագույն տղաների, լավագույն, դա նշանակում է, որ մեր ազգը կորուստ ունեցավ, մենք հետ ընկանք տարիներ, մենք ունեցանք կորուստներ, տնտեսական կորուստները անհաշիվ են, իհարկե հողայինից հետո արդեն սկսում ենք դա հաշվել, այսինքն կորուստներ, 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 եւ ինչով եք դուք հպարտանում հիմա, Նիկոլայ ինքալ եք հպարտանում, որ հիմա ինքած բարձրաձայնում է, որ Ծառուկյանի ջոկատը պիտի գնա շուշին պատասխան, թաղեմ Ծառուկյանի, Ծառուկյան նովա, որ պիտի գնա շուշի պաշտպաներ, ու դու վարչապետ լինելով Ծառուկյանին մի քանի անգամ ծեծելով, ջարդելով, նստացնելով, ես իմիջ մեղադրանքներ բան, դու վստահում ես Ծառուկյանի ջոկատին, որ գնա շուշի ազատագրի,
Ու դուք սա այդ ամենը շատ լուրջ եք ընդունում, հիմա Ամոց Սարոյանին որ չի գնացը, Սարոյանը Բերտում պիտի լիներ, Ռոբերտը Բերտում պիտի լիներ, Սերժը Բերտում պիտի լիներ, այսօրվա միտինգանողների 90%-ը Բերտում պիտի լինեին. Իսկ դուք հիմա եք դրա մասին խոսում, հա, պատերազմը կրվելով զոհեր ունենալուց հետո հիմա խոսում եք այ խուլիգաններին բռնեք, դուք եք այդ խուլիգաններին տեղ տվել. Դուք եք թույլ տվել, որ ազգային ժողովը մտնեն ջարդեն, որտեղ ազգային ժողովը խիարների հավաքածու էր, կնոպկասեղմող տականքների, անթասիբ, որ մեկը չկա, որ հիմա խոսա ասի, ես համաձայն չեմ Նիկոլ Փաշինյանի որոշման հետ. Դե վայելեք ես ամենը, մոռացանք, լուծում, այսօր ունենք երկու ֆրոնտ աշխատելու. Մեկը ռազմադաշտն է, որ Արցախն է, բոլոր ռազմիկները, ովքեր պատրաստ են կռվելու հայրենիքի համար, այսօր պետք է գնան Արցախ. Մենք պետք է գնանք, կանգնենք Արցախում և ասենք, մենք չենք հանձնում այս հողը, մենք համաձայն չենք պարտության հետ, մենք պատրաստ ենք շարունակել պատերազմը, ինչով ոնց դա հետաքրքիր չէ, մենք պատրաստ ենք. Արցախ պիտի գնա ամբողջ բնակչությունը, Արցախի բնակիչներ, վերադարձեք ձեր տները ու ասեք, մենք չենք տալի մեր տները. Բարձրաձայնեք, որ աշխարհը հասկանա, որ դուք գնահատում եք ձեր հողը. Մեր արտաքին քաղաքականության շնորհիվ աշխարհը գիտի, որ մենք խաղ ենք անում. Արցախը մերն է, մերը չի, հանկարծակի գնաց ու ասեց, Արցախը Հայաստանը եւ վերջ վզակոտին ստացավ, հետո սկսեց արդարանալ, որ ես դա ի նկատի չունեի. Ու մինչև այսօր Արցախը Ղարաբաղը անվանում. Ու տենց գիտի հանրությունը, տենց գիտեն բոլոր նախագաները, որ մեզ Արցախը պետ չի, մենք ուզում ենք անկախանա Արցախը. Արցախը թող անկախանա, Արցախը մերն է, մերը չի, մենք գրավել ենք, բայց չեն գրավել, իրենք նույնն են գրավել, Արցախում մենք չենք պատերազմանում, հա մեր զորքից հանկարծակի մի քանի հոգի գնացը շպատվել են, այդ սաղ կռուտիտներն ու մուտիտները աշխարհին այս սենց զզվացրել են, աշխարհը չի հավատում, որ մենք սիրում ենք մեր հայրենիքը, Արցախը աշխարհը չի հավատում, որ մենք Արցախը մեր հայրենիքն ենք համարում, դրա համար չի գալի մեզ օգնության. Հրաշալի արտաքին քաղաքականության հետևանքով. Եկեք ուղղենք այդ սխալը. Արցախցի, գնա տունդ պաշտպանի. Եթե դու տղան ես, որը այնտեղ ես էի կարվում, իսկ դու նստած էիր տանը, շատ վատ է, բայց հիմա գոնե ուղի. Դու կորցնում ես քո տունը, գնա այնտեղ կանգնի, պատերազմ չկա, քեզ չեն սպանի, գնա կանգնի ու ասա, չեմ տալիս իմ տունը. Արցախցիներ, մի դուրս եկեք ձեր տներից. Իսկ Հայաստանի ժողովուրդ, ով կարող է ստեղ հավաքվել, բոլորս պիտի հավաքվենք, այո պետք է հանրահավաք լինի, այո մենք պետք է փողոցում լինենք. Ես կոչ չեմ անում միանալ թափթփուկներին և քաղաքական պոռնիկներին, ովքեր ես ամեն ինչ ուզում են դիվիդենդ ստանան, ուզում են իշխանությունը հետ բերեն, այսինքն ոնց որ պայմանավորված էր, մենք պետք է խախտենք այդ պայմանավորվածությունը. Մեր երկիրը պիտի ունենա ժողովրդավարական ճանապարհով, նոր իշխանություն. Եկեք փորձենք երկու ուղղությամբ ուղղել մեր սխալները. Արցախը մենք չենք տալու, իսկ հայրենիքում, Հայաստանում, այսինքն մենք ունենալու ենք նոր իշխանություն, որը որ ժողովուրդը կկազմակերպի. Մենք պիտի պահանջենք առաջի պահին, պիտի պահանջենք, որ Նիկոլը չեղարկի, եթե դա չեղարկվող է, այսինքն ազգային ժողովը չընդունի. Այնուամենայնիվ իրավաբանների հետ խորտակցելով մենք հասկանում ենք, որ այս պայմանավորվածությունը, պայմանագիրը, ստորագրությունն ու հայտարարությունը հակասահմանադրական է և չէ եղալ պետք է համ, և ինքը գոյություն չունի, ինքը ուժ չունի, և այսօր այն իրագործվել է միայն խաղապահ ռուսական զորքերի մուտքով. Այս պահին ես վստահ ասում եմ, որ ռուսական զորքերի մուտքը Արցախ չի խանգարում, որ մենք իրագործենք այս գործողությունները. Արցախը չենք տալի, իսկ այստեղ պահանջում ենք վերացնել այդ պայմանավորվածությունը և հայտարարել, որ Արցախը Հայաստան է և Հայաստանը պատրաստ է կռվել մինչև վերջ. Մարդիկ, ովքեր խիզախ են և սիրում են իրենց հայրենիքը, պիտի դա պահանջեն.
Vaghe, havakveluen, ain zimvorakannere, ain jokatnere, ain tghamartik, ovker patrast en krvelu. Jivan Abrahamyani haytarutyuna khntrumen, bolore dnaik ev haskatsik. Yes kochemanum khagakatsiakan martkants, martkants ovker unak chen front gnalu, havakvel pogosnerum, vaghe gutse khaytararen, knarkelov tarbe khagakakan ujeri, aisinkan khagakakan ujeri vra yes khore tkkats unem. Kan ujel voronk sirumen irents hayrenikhe. Կան անձեր, որոնք սիրում են իրենց հայրենիքը։ Խնդրում եմ բոլորդ, նախաձեռնություն, խմբեր, բոլորդ միաբանվեք, այդ աշխատանքը արդեն տարվում է, զրույցները արդեն տարվում են, մենք պետք է միաբանվենք, եւ փողոցում պետք է կանգնի մեծ զանգված հայրենասեր մարդկանց, ովքեր կպահանջեն, որպեսզի այս խայտառակությունը անվավեր համարվի։ Դրանից հետո Արդեն այդտեղ կկազմավորվի այն կառավարությունը, որը կշարունակի եւ կառաջարկի նոր ուղիներ եւ կտանի մեզ դեպի իրոք նորմալ ապագա։ Այս պահին ես չեմ պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, այլ պահանջում եմ, որ Նիկոլ Փաշինյանը շտկի իր սխալները, տենց ասենք։ Հասկացեք, մենք իշխանությունը չունենք տալու հներին եւ Արցախը չունենք տալու թուրքերին։ Երկու պարագայում էլ մենք գործ ունենք թշնամու հետ։ Եկեք համախմբվենք եւ թշնամուն չտանք մեր երկիրը։ Շնորհակալություն բոլորին, բարի գիշեր։